Մեզ այնտեղ ուզում են ապացուցել, որ մենք փոքր, խեղճ, հուսահատ ժողովուրդ ենք, բայց մենք 2018 թվականին ամբողջ աշխարհին ասեցինք ոչ, մենք հնարավորա փոքրատիվ, բայց մեծ ժողովուրդ ենք, և մի չայլոց, ինչի փոքրատիվ, մեր հրապարակներում հավաքվում էին, և ամեն անհրաժեշտության դեպքում կհավաքվեն ինքան մարդիկ, որ աշխարհի նույնիսկ ամենամեծ քաղաքի ամենամեծ հրապարակներում այդքան մարդիկ չեն հավաքվում։ Եվ մենք այո մեծ ժողովուրդ ենք, մենք առաջնորդ ժողովուրդ ենք, և մեր խնդիրն է մեր գիտակցության մեջ առաջին հերթին և իր ուրիշների գիտակցության մեջ Հայաստանը հետևորդ երկրից վերածել առաջնորդ երկրի։ Այսօր ինչ-որ մարդիկ կան խոսում են արտաքին քաղաքականության մասին, արտաքին քաղաքականության մասին նրանց պատկերացումը հետևյալն է, որ դու գնում ես և ուրիշներին կծնում ես, դա իրենց պատկերացումն է արտաքին քաղաքականության մասին։ Մենք ասում ենք Հայաստանի Հանրապետությունը, այսօր Հայաստանի Հանրապետության կառավարությունը այնքան լեգիտիմություն և ժողովրդական մանդատ ունի, որ Հայաստանի Հանրապետությունը կարող է ներկայացնել ամենաբարձր ածաններում հստակ, ուժեղ և արժանապատիվ, որովհետև մենք ներկայացնում ենք այո հազարամյա, մի քանի հազարամյա ժողովուրդ, ով անցել է դարերով, ով անցել է ցեղասպանություններով, ով անցել է պատերազմներով, և հասել է 21-րդ դար։ Եվ ես ուզում եմ ասել բոլորին, և ես ուզում եմ ձեր անունից ասել բոլորին, մենք 21-րդ դար չենք հասել պարտվելու համար, մենք 21-րդ դար հասել ենք հաղթելու համար, և 2018 թվականին մեր հաղթարշավը սկսել է, բայց սա ոչ թե ատելության, այլ սա սիրո և համերաշխության հաղթարշավ է, սա ազատության հաղթարշավ է, սա քաղաքացու հաղթարշավ է, և այդ հաղթարշավը դեռ երկար ու երկար շարունակվելու է, և Հայաստանի Հանրապետությունը երկիր մոլորակի վրա գոյություն է ունենալու համերժ, և Հայաստանի Հանրապետության քաղաքացու անձնագիրը ավելի ու ավելի բարձր, ավելի ու ավելի ուժեղ է փայլելու առաջադեմ ազգերի և պետությունների անձնագրերի մեջ, և Հայաստանի Հանրապետություն անունը ավելի ու ավելի բարձր ու հպարտ է հնչելու ամբողջ աշխարհում պատմության ողջ ընթացքում։ Ահա մեր խնդիրը այսքան պարզ և այսքան բարդ խնդիր է, բայց մենք արել ենք անհնարինը, այն ինչ որ աշխարհի բոլոր երկրները, բոլոր վերլուծաբանները համարում էին անհնար, համարում էին անհնար, որ Հայաստանում տեղի ունեցավ իշխանափոխություն, և մենք արեցինք այդ անհնարը, և ուրեմն թող բոլորը իմանան, սնարից հետո հնարավորը մեզ այլևս հետաքրքիր չի, մենք անելու ենք այն, ինչ ուրիշների համար անհնար է, ինչ բոլորը համարում են անհնար, ուր ինչ ուրիշները կարծում են մեզ համար անհնար, և մենք հաղթելու ենք որպես հայ ժողովուրդ, որպես Հայաստանի Հանրապետություն։ Այո!